Գործ, բայց տան վարիանտներով մի հարմար կողմը բանել էլի։ Իրենք չեն կարողանալու այն ալիքը, որ մենք բացացնելու ենք ժողովրդային ալիքը, հենց այս հարցում։ Իրենք ոչ մի դալիճ փակելով, ոչ մի հալածանքով, ոչ մի բանտարկությունով իրենք չեն կարողանալու կասեցնել։ Սա ամենայն համոզողն եմ ասում։ Մենք այսօր դակավին մենք այսպես ասած որոշել ենք չզայրանալ, կփորձենք քաղաքագիր ձևով ընդունել այս իրենց կողմի ապօրինությունները, բայց մենք երբեք այն մտքին չենք, որ մենք մինչև վերջ այսպես կմնանք քաղաքագիր գործելավոճի մեջ։ Ոչնչացումը ծիծաղելի անարժեք միջազգային ինչ երաշխիքների դիմաց։ Հարգելի եւ սիրելի հայրենակիցներ, քանի որ այսպես ստացվեց եւս մեկ անգամ ներողություն եմ խնդրում ձեզանից, բայց միևնույն ժամանակ խնդրանքս հետեւյալն է. եկեք այսօր քայլերով հասնենք մինչև Մարտաճար եւ այնտեղ օրհնություն խնդրենք եւ ստանանք այդ օրհնությունը եւ հետագայում նաև շրջենք բոլոր Հայաստանի Հանրապետության եւ Արցախի քաղաքներով եւ բնակավայրերով եւ մեր խոսքը հասցնենք մեր ժողովրդին։ Օրհնությունը ինչի եք ուզում։ Ձեր անհատական կյանքից ներս ինչ-որ բան վերափոխելու, թե ձեր կազմակերպությանը կամ ձեր շարժմանը հաջողություն հաղորդելու համար։ Ձեզ էլ հետաքրքրում է մեր նախաձեռնության գլխավոր նպատակը, կասենք մենք ձեզ։ Թե ազգային խնդիր է, դա արդեն վերլուծության կարիք կա։ Բայց եթե անհատապես որպես հավատացյալ ցանկանում եք օրհնություն ստանալ, ձեր կյանքում ինչ-որ բան վերափոխելու, եկեղեցու օրհնությունը դրանում ոչ մի խնդիր չկա։ Ում պետք է բացատրենք։ Ինչը բացատրեք։ Ինչ որ դուք մեզնից պահանջում եք։ Հստակ չեմ ասում, ինչ եմ ասում։ Չէ, մի խոսքով, բայց դուք կամենան դեպս ես առաջ անգամն է որ պատահում եմ այսպեսի պատասխանի, եղել է տարիներ առաջ մենք եկել ենք մի խումբ կամավորականներով, այստեղ ով գտնվել է հոգևորը, օրհնել ենք, դրա մեջ ոչ մի բարդ բան չկա։ Հասկանալի է, բայց եթե հրաժարվում եք մտնենք մեր ներկայացնում եք ինչ-որ գուսակցություն, ուղղվածություն, ինչ-որ գաղափարախոսություն, ինչ-որ ազգային է, այսին քաղաքական։ Եկեղեցին միշտ էլ ազգային նպատակները օրհնել է։ Ավելի մենք մնանք մեր մոմը, այնի չէ ոչ, բան չկա։